Բարև, արհեստական բանականությունը շտապում է ընթերցել երկրի վրա ապրող կյանքի բոլոր տեսակների գենոմը, քանի դեռ ուշ չէ։ Ամեն տարի անհետանում են տասնյակ տեսակներ, իսկ նրանց հետ գեներում ծածկագրված էվոլյուցիայի միլիոնավոր տարիները։ Եթե չհասցնենք հիմա պահպանել այդ ինֆորմացիան, մարդկությունը կարող է կորցնել ԴՆԹ մոլեկուլային լեզվով գրված կյանքի պատմության ամբողջական գլուխներ։ 2018 թվականին մեկնարկել է Earth Biogenome Project նախագիծը, ամբողջ բիոսֆերան կարդալու պատմության մեջ խոշորագույն փորձը։ Նախագծի նպատակը միաժամանակ պարզ է եւ գրանդիոզ 10 տարվա ընթացքում վերցանել երկրի վրա ապրող բոլոր հայտնի 1.85 միլիոն տեսակների գենոմները, կաթնասուններից ու թռչուններից մինչև սնկեր, միջատներ ու բույսեր։ Գիտնականները ցանկանում են ստեղծել երկրի լիարժեք գենետիկական գրադարանը, բոլոր կենդանի օրգանիզմների յուրահատուկ արխիվ, որը թույլ կտա ոչ միայն հասկանալ էվոլյուցիան, այլև հնարավոր է մի օր վերականգնել անհետացած տեսակները։ Սակայն գենոմը հավաքելը նույնն է, ինչ փորձել հավաքել միլիարդավոր փոքրագույն վեկորներից բաղկացած փազլը։ ԴՆԹ ընթերցման համար նախատեսված մեքենաները տալիս են ոչ թե ամբողջական շղթան, այլ ստեղծում են միլիարդավոր կարճ կտորներ, որոնք անհրաժեշտ է ճիշտ հավաքել։ Պատկերացրեք, որ ձեզ են տվել միլիարդավոր բառերով լցված պարկ ու խնդրել վերականգնել տեքստը առանց որևիցե հուշումի։ Այստեղ օգնության է հասնում արհեստական բանականությունը։ Google-ի ստեղծած դիպ վարիանտը սովորել է նայել ԴՆԹ-ին ինչպես նկարի։ Այն գտնում է սխալները, տարբերում գենետիկական առանձնահատկությունները սարքերի աղմուկից ու ցակուցրիվ տվյալներից հավաքում ճշգրիտ պատկերը։ Իսկ 2024 թվականին հայտնվել է դրա երկրորդ աստիճանը Deep Polisher, որը կրկնակի նվազեցնում է սխալների քանակը։ Առանց այդպիսի գործիքների ծրագրերը կկորցնեին ամբողջական գեներ, նաև այդպիսիք, որոնք կարող են լինել հիվանդությունների բուժման բանալի։ Զարգացման տեմպերը շշմեցուցիչ են։ Մարդկային առաջին գենոմը վերծանել են 10 տարվա ընթացքում, ծախսելով $3 միլիարդ։ Այսօր նույնը կարելի է անել մեկ օրում մոտավորապես $1000-ով։ Սակայն ինչու է սա անհրաժեշտ։ Յուրաքանչյուր գենոմ իր մեջ կրում է կենսաբանական հնարամտության միլիոնավոր տարիներ։ Ծովային սպունգների ԴՆԹ-ն կարող է պարունակել նոր հակաբիոտիկների բանաձևեր։ Արկտիկական ձկան կարող է կրել տեղեկություն գերարդյունավետ հակասառուցիչի մասին, իսկ անապատային բույսերի գեները կարող են հուշել ինչպես բերքը աճեցնել առանց ջրի։ Earth Biogenome Project-ը մարդկության փորձն է ստեղծել մոլորակի ամբողջ կյանքի ռեզերվային պատճենը, իսկ արհեստական բանականությունն օգնում է մեզ հասցնել դա անել, քանի դեռ բնությունը չի ջնջել սեփական ֆայլերը։ Գիտնականներն ավելի ու ավելի խորն են թափանցում մարդկային ուղեղի գաղտնիքների մեջ եւ ավելի հաճախ են այնտեղ գտնում այն, ինչ մենք վերապրել ենք մանկության տարիներին։ Միացյալ Նահանգներում անցկացված նոր հետազոտությունը ցույց է տվել, վաղ տարիների տրավմատիկ փորձը բառացի վերակարգավորում է ուղեղի աշխատանքը, դարձնելով այն ավելի զգայուն ցավի, ագրեսիայի եւ ինքնավնասող վարքագծի նկատմամբ։ Ֆրալինի կենսաբժշկական հետազոտությունների ինստիտուտի թիմը հայտնաբերել է, որ այս process-ում առանցքային դեր են խաղում հատուկ նեյրոններ, որոնք գտնվում են թալամուսի միավորող միջուկում։ Ուղեղի այս փոքր, սակայն կարևոր հատվածը միավորում է էմոցիաների եւ վարքագծի համար պատասխանատու ուղեղի տարբեր հատվածները։ Գիտափորձերն անցկացվել են լաբորատոր մկների վրա։ Գիտնականները նկատել են, որ միավորող միջուկի նեյրոնների ակտիվացումը հանգեցնում է երկու տարբեր էֆեկտի՝ ագրեսիայի բռնկման, եթե ազդանշանը շարժվում է դեպի հիպոթալամուս, եւ ինքնավնասող վարքագծի, եթե ազդանշանը ուղղված է դեպի նշաձև մարմին։ Երկու ազդանշանն էլ անցնում են հիպոկամպով։ Ուղեղի այս հատվածը սերտորեն կապված է հիշողության ու ստրեսային ռեակցիաների հետ։ Մեխանիզմները հասկանալու համար հետազոտողները կենտրոնացել են L տիպի կալցիումային կանալների վրա։ Դրանք կառավարում են նեյրոններում էլեկտրական ազդանշանները գործարկող կալցիումի իոնների հոսքը։ Երբ մկներին ներարկել են L տիպի կալցիումային կանալները ակտիվացնող նյութ, կենդանիները սկսել են իրենց ծայրահեղ ագրեսիվ պահել, կծել են մյուս մկներին ու անգամ իրենց։ Դրա հետ մեկտեղ ուժեղացել է նաև ցավի նկատմամբ զգայունությունը։ Սակայն բավարար է եղել ներարկել ցավը մեղմացնող դեղամիջոցներ ու աուտոագրեսիան կտրուկ թուլացել է։ Հետաքրքիր է, որ նույն նյութը ոչ թե մաշկի տակ, այլ անմիջապես թալամուսի միավորող միջուկ ներարկելու դեպքում էֆեկտը մի քանի անգամ ուժեղ է եղել, իսկ երբ այդ հատվածի նեյրոններն արգելափակել են ագրեսիան, անհետացել է։ Սա թույլ է տվել պարզել, որ ուղեղի հենց այս հատվածն է պատասխանատու ագրեսիվ եւ ինքնավնասող վարքագծի գործարկման համար։ Գիտափորձի մյուս հատվածը նվիրված է եղել մանկական տրավմայի ազդեցությանը։ Հետազոտողները աճեցրել են մկների խումբ, որոնց ծնվելուց 3 օր հետո բաժանել են մորից։ Ամիսներ անց, երբ կենդանիները հասունացել են, նրանք դրսևորել են շատ ավելի ագրեսիվ վարքագիծ, քան կոնտրոլային խմբի առանձնյակները։ Ավելին, ինքնավնասող վարքագծի առաջացման համար նրանց բավարար է եղել L տիպի կալցիումային կանալներն ակտիվացնող նյութի կրկնակի պակաս չափաբաժին։ Տրավմայի ենթարկված մկների նեյրոնային ակտիվությունը շշտակիորեն տարբերվել է։ Առողջ կենդանիների միավորող միջուկի նեյրոնները կտրուկ ակտիվացել են այլ կենդանու հետ առաջին հանդիպման ժամանակ, ապա արագ հանգստացել։ Սակայն տրավմայով մկների դեպքում ռեակցիան սկզբում եղել է թույլ, սակայն ուժեղացել է կոնտակտի ժամանակ ու մնացել բարձր դրանից հետո։ Սա նշանակում է, որ ուղեղը կորցրել է
էմոցիաների ճկուն կարգավորման ու հավելյալ ռեակցիան արգելակելու կարողությունը։ Ուղեղի հետագա քարտեզավորումը ցույց է տվել, որ գրգռված նեյրոններն առաջացնում են երկու ուղի՝ դեպի վենտրալ հիպոկամպ ու միջին նախաճակատային կեղև, սակայն ագրեսիան ու աուտոագրեսիան ուժեղացել են միայն դեպի հիպոկամպ ուղղության ակտիվացման դեպքում։ Հենց այստեղից են ազդանշանները տարածվել երկու ուղղությամբ դեպի հիպոթալամուս եւ նշաձև մարմին։ Առաջին ուղին կառավարել է այլոց նկատմամբ ագրեսիան, երկրորդը ցավի նկատմամբ ռեակցիան ու ինքնավնասման միտումները։ Հետազոտության հեղինակները եկել են եզրակացության, որ մանկական տրավման փոխում է թալամուսի գրգռող նեյրոններում L-տիպի կալցիումային կանալների աշխատանքը։ Արդյունքում ուղեղը հիպերզգայուն է դառնում ցավի նկատմամբ, իսկ ագրեսիվ ու ինքնավնասող վարքագիծը վերածվում են այդ ներքին լարվածությունը թույլատնելու յուրահատուկ միջոցի։ Այս եզրակացությունն ուղղակիորեն վերաբերում է նաև մարդկանց, նրանց մոտ, ովքեր վաղ տարիքում ենթարկվել են տրավմատիկ փորձառության, ավելի հաճախ է առաջանում դեպրեսիա, տագնապային խանգարումներ ու խնդիրներ կապված էմոցիաների կառավարման հետ։ Հետաքրքիր է, որ կալցիումային կանալները արգելափակող դեղամիջոցները նվազեցնում են նման խանգարումների ռիսկն ու ագրեսիան։ Ավելին, ինչպես ցույց են տվել առանձին հետազոտությունները, նման մարդիկ ավելի ուժեղ ռեակցիա են դրսևորում մորֆինի նկատմամբ ու ավելի մեծ հաճույք ստանում դրանից, ինչը նույնպես կարող է վկայել ցավի ու պարգևատրման համակարգի աշխատանքի փոփոխման մասին։ Այս շաբաթվա գիտաֆանտաստիկ ֆիլմը Ռոլանդ Էմիրիխի «Աստղային դարպասներն» են։ Եգիպտական անապատում հնագետները հայտնաբերել են անհայտ մետաղից հսկա խորհրդավոր օղակ։ Տասնամյակներ անց պարզվում է, սա ոչ թե հնագույն քաղաքակրթության արտեֆակտ է, այլ սարք, որը պորտալ է բացում դեպի այլ աշխարհներ։ Այսպես է սկսվում ֆանտաստիկ պատմություն այն մասին, ինչպես կարող են հնագույն առասպելները ծնված լինել տիեզերական տեխնոլոգիաների թողածետքերից։ Գիտնականները վերծանում են գտածոյի հիերոգլիֆները ու հայտնաբերում, որ հին եգիպտացիները խոնարհվում էին ոչ թե աստվածների, այլ մոլորակային արարածների։ Երբ պորտալն ակտիվանում է, գիտնականների ու զինվորականների թիմը դրա միջոցով հայտնվում է հեռավոր մոլորակում։ Ֆիլմն էկրաններ է բարձրացել 1994 թվականին, դառնալով գիտական ֆանտաստիկան եւ հնագիտությունը միավորած առաջին ֆիլմերից մեկը։ Այն սկիզբ է դրել մի ամբողջ տիեզերքի սերիալների, գրքերի եւ խաղերի տեսքով, իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։